Արդեն 20 օր է ինչ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում կալանքի տակ գտնվող Տիգրան Փոստանջյանը հացադուլի մեջ է եւ նրա կողմնակիցները, ովքեր այսօր բողոքի ակցիա են կազմակերպել Արաբկիր եւ Քանաքեր Զեյթուն ընդհանուր իրավասության դատարանի շենքի դիմաց, պնդում են, որ Փոստանջյանի կալանքն ապօրինի է, քանի որ Հայաստանի քրեական օրենսգրքում օրերս կատարված փոփոխության արդյունքում վերջինիս նկատմամբ առաջադրված մեղադրանքը ուժը կորցրած է ճանաչվել։ Տիգրան Փոստանջանի նկատմամբ հիշեցնենք, մեղադրանք էր առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 31.11 հոդվածի առաջին մասի հատկանիշներով հանրային ծառայողի կողմից ապօրինի վարձատրություն ստանալը և քրեական օրենսգրքի 31.11 հոդվածի 3-րդ մասի 4-րդ կետով պաշտոնատար անձ չհանդիսացող հանրային ծառայողի կողմից կրկին անգամ ապօրինի վարձատրություն ստանալու համար։ Իրական օրենսգրքի մեջ կատարվել է փոփոխություն 2-7 օր անցած 2-7 օրը, որը ուժի մեջ է մտել 4-7 օրը, հետևաբար 4-7 օրվանից անցած շաբաթվա ամսի 25-ից Տիգրան Փոստանջյանը գտնվում է ապօրինի կալանքի տակ։ Նրա նկատմամբ պարտադիր պետք է դադարեցվեր քրեական հետապնդումը եւ որոշում ընդունվեր կալանքից անհապաղ ազատելու մասին։ Այսինքն ըստ Զարուհի Փոստանջանի, օրենքի հիշյալ փոփոխությունից հետո պետք է Տիգրան Փոստանջանին կալանքից անհապաղ ազատ արձակելու մասին որոշում ընդունեին։ Ինչի առնչությամբ վերջինիս փաստաբանը հանդես է եկել դատավոր Արթուր Մկրտչյանին ուղված համապատասխան միջնորդությամբ։ Սակայն դատավորը մինչ այս պահը այդ միջնորդությանը չի անդրադարձել եւ ապօրինի պահում են նրան կալանքի տակ։ Ամոց կա։ Ամոց կա։